Ժողովուրդ օրաթերթին մանրամասներ են հայտնի դարձել Գեղանից գյուղում կատարված սպանությունից։ Հոկտեմբերի 11-ին ժամը 23:17-ին Արատի մարզի Գեղանիստից հրազենային բազմաբեկոր վնասվածքներով հիվանդանոց էր տեղափոխվել Սամվել Կարապետյանը, ով գիտակցության չգալով մահացել էր։ Ենթադրյալ հանցագործություն կատարած անձը Գեղանիստի 1985 թվականին ծնված Արսեն Համբարձումյանն էր, որը ինքնակամ ներկայացել էր իրավապահներին հանցագործության գործիք հանդիսացող իր անվամբ հաշվառված Վալտեր Տեսակի որսորդական փոխրացանով։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Սամվել Կարապետյանը գումար է պարտքեղել Արսեն Համբարձումյանին։ Արսեն Համբարձումյանը մեքենայով գնացել նրանից պահանջել է այն։ Սամվել Կարապետյանը, սակայն, ասել է, թե գումար չունի, երբ ունենա, կտա։ Այդ խոսակցությունից հետո Արսեն Համբարձումյանը իր մեքենայից հանել է զենքը և կրակել է Կարապետյանի վրա։ Ի դեպ նշենք, որ դեպքին շատ ականատեսներ են եղել։